նամակովտի մեծին հանրապետության նախագահին եւ վարչապետին, հորդորելով նրանց ուրեմն կարգի հրավիրել Շիրակի պետհամասարանի ռեկտոր Սահակ Մինասյանին, որը գալով բու առաջնորդվում էր, եթե նախկինում ձեզ մոտ հանրապետությունը, հիմա կայսրություն է կարգախոսով, ինքը բացահայտ դա նաև նշել է, միապետություն է այդ կարգախոսով, եւ հենց այդ կարգախոսով էլ առաջնորդվում էր, այսինքն բացահայտ անտեսելով եւ արհամարելով բուի կանոնադրությունը, ուրեմն կանոնակարգերը, եւ ուրեմն բացահայտ զբաղվելով կոռուպցիայով, սկսած չինարարությունից, վերջածրած ընդունելության քննություններով, մեր ուրեմն արձագանքից հետո, մեր հայտարարությունից հետո կրթության և գիտության նախարար Լևոն Մկրտչյանը այցելեց բու սեպտեմբերի 27-ին, հանդիպեց մեզ հետ հանդիպման ժամանակ, երբ որ մենք բացահայտեցինք պարոն Մինասյանի բազմաթիվ հանցագործությունները, օրինակի համար այս որոշումը գիտխորհրդի կողմից ընդունված, որ ներդրվում է ուրեմն ինտեգրված ձևով ուսուցում, որը Հայաստանի Հանրապետությունում չկա, այսինքն արկա եւ հերագա բաժինների միանգամյա դասի այցելել, ինչպես նաեւ ուրեմն 10-ից պակաս ուսանող ունեցող կուրսերում կրճատվում էր լսարանային ժամերը, որի արդյունքում ուրեմն չէր իրականացվում Բոլոնիայի համակարգով նախատեսված այդ ծրագրերը, այսինքն 23-ից 30 ժամ շաբաթական ծառայաբերվածություն ուսանողի։ Այսպիսի որոշումները ընդունվել են բուհի գիտխորհրդի կողմից եւ նախարար Լևոն Մկրտչյանի կողմից բնութագրվել են որպես հիմար, էդ էլ ասեմ հադուկ, իսկ որոշ ուրեմն որոշումներ էլ նույն նախարարը հայտարարեց հանցավոր եւ հանցագործ որոշումներ, կոնկրետ ասենք թե ուսումնական պլանները բուհում հաստատված, երբ որ պարոն Մինասյանի թեթև ձեռամբ առաջինից մինչև 4-րդ կուրսերի արկա եւ առաջինից մինչև 5-րդ կուրսերի հերագա բաժիններում բոլոր ուսումնական պլանները նույնացվեցին, և տեղի ունեցավ տարագան խառնաշփոթ, նախարարը էդ իմանալով ուսանողների հետ հանդիպման ժամանակ 3 տասնյակից ավել ուսանող է մասնակցել այդ հանդիպմանը, նախարարը ուսանողներին հորդորում էր դա դիտալ բուհին, և այդ որոշումներից հետո հիմա պարոն Մկրտչյանը կարող է հայտարել, որ մենք վիրավորում ենք գիտական խորհրդին և անվանում ենք նրանց կամակադարներ, այսինքն երբ որ նախարարը հայտարում է, որ այս որոշումները միաձայն գիտխորհրդի կողմից ընդունված հիմար է եւ ինքը ոտքի վրա սրանք բեգանում է, ասում է սրանք էլ չկան, վերջ։ Բացի այդ, ցեզ նշեմ, որ որևիցե մեկը տեսել եք բու Երևանում կամ Հայաստանում, որի ուսումնական պլանները հաստատվում են ոչ թե օգոստոսի վերջին, այլ հոկտեմբերի 2-ին։ Դուք տեսել եք այդպիսի բան, որ դասապաշխումները վերջնական հաստատվեն հոկտեմբերի 2-ին, ինչպես մեր բուհում է եղել։ Եթե տեղյակ չեք ուսումնական գործընթացից, գիտեք դա ինչ է նշանակում, այսինքն մարդ մեկ ամիս պարաբում է, հետագայում մտնում է լսարան, ասում է, գիտեք, ես սխալ եմ պարաբել, որովհետև ուսումնական պլանները նոր են։ Եվ այս ամեն ինչից տեղյակ է կրթության և գիտության նախարարությունը։ Վերջին կոնֆլիկտը, որ առաջացավ բուհում, կապված էր փետրվարի 13-ին տեղի ունեցած ամբիոնի վարիչների եւ ուրեմն դեկանների ընտրության հետ։ Իդեպ նշեմ, որ մենք դիմել ենք կրթության և գիտության նախարարին այս հարցի վերաբերյալ, որ պարոն Մինասյանը կոպտորեն խախտում է բուհի կանոնադրությունը, եւ այս հարցով նաեւ նախարարությանը դիմել էին որոշ ԶԼՄ-ներ։ Եվ սարսափելի զարմանալի մի բան մեզ համար, նախարարությունը 2 տարբեր պատասխաններ է տալիս։ Ուրեմն մեկ պատասխանը կրթության և գիտության նախարարության աշխատակազմի ղեկավար Նաիրի Հարությունյանի անունից է ստացվել, կադարողը Հ. Տոնոյան, ուրեմն տպագրվել է ասպարես օրաթերթում փետրվարի 20-ին։ Ուրեմն ինչ որ մենք պահանջում ենք, այս պատասխանի մեջ կա։ Իսկ պահանջում ենք մենք հետևյալը, ուրեմն մեր բուհի կանոնադրության համաձայն, իսկ այս մեկը ուրեմն կրթության և գիտության նախարարի տեղակալ Վահրամ Մկրտչյանն է, արդեն ուղարկել է Խորիկյան Հովանեսի էլեկտրոնային փոստին, որտեղ այն ինչ որ գրված է այս մասում 102-րդ հոդվածը, այստեղ արդեն բացակայում է, քանի որ դա նրանց ձեռնտու չէր։ Իսկ բացատրեմ խոսքը ինչի մասին է։ Ուրեմն փետրվարի 13-ին Շիրակի պետհամասարանի ռեկտոր Սահակ Մինասյանը կոպտորեն խախտելով բուի կանոնադրությունը անցկացնում է ուրեմն դեկաների եւ ամբիոնների վարիչների ընտրություններ, եւ այստեղ խնդիրը հետեւյալն է, որ մենք ունենք կանոնադրություն, որը հաստատված է կառավարության կողմից 2016 թվականի կներեք սեպտեմբերի 22-ին, եւ այս կանոնադրության 48-րդ կետի 8-րդ մասի համաձայն ուրեմն գիտական խորհուրդը հաստատում է ֆակուլտետի դեկաների, ամբիոնների վարիչների, դասախոսների եւ այլ ընդրովի պաշտոնների ընտրության կարգը։ Սա շատ նորմալ է, եւ այդ մասին էստեղ կա։
Ուրեմն ըստ բուհի կանոնադրության 98-րդ հոդվածի 3-րդ կետի գիտական խորհուրդը սահմանված կարգի համաձայն ֆակուլտետային խորհուրդը կներեք ֆակուլտետային խորհուրդը սահմանված կարգի համաձայն իրականացնում է ֆակուլտետի դեկաների ընտրություն 102-րդ կետով նախատեսված է դեկան ընտրվում է գիտական խորհուրդում փակ գաղտնի քվեարկությամբ 5 տարի ժամկետով դեկանի պաշտոնում ընտրված է համարվում ուշադիր լսեք հարգելի գործընկերներ ֆակուլտետի խորհուրդում ամենաշատ, բայց առնվազն մասնակիցների ցայների կեսից ավելի ցայներ հավաքած տեխնազուն եւ շարունակում է, այսինքն այն ինչ որ մենք պահանջում ենք, մենք պահանջում ենք հարգել օրենքը, հարգել բուհի կանոնադրությունը, այսինքն ֆակուլտետային խորհուրդում պետք է տեղ ունենար ընտրություն եւ այդ ընտրությունը վերահաստատվեր բուհի գիտական խորհուրդում, ինչի համար վերահաստատվեր, կարող է բուհի գիտական խորհուրդում այդ տեխնատուները չանցնեին։ Ինչպես դա տեղ ունեցավ, հիշում եք Տիկին Փաշա, Գորիսի Պետական համալսարանում։ Բայց ոչ։ Պարոն Մինասյանը իմանալով էս մասին, ուզում եմ ցես հատուկ ներգրավեմ այդ փաստաթղթերը։ Ուրեմն պարոն Մինասյանը իմանալով, որ մենք էս հարցը բարձրացնել ենք, որոշում է նույն օրը գիտական խորհրդի ժամանակ 13 փոփոխություններ անցկացնել բուհի կանոնադրության մեջ եւ նույն ռոպեին դրանք իրարել։ Այո։ Ուրեմն հարգելիներս, խնդրեմ, սա այդ 13 փոփոխություններն են, որոնք ներգրավվել են բուհի գիտական խորհրդում, իհարկե։ Այսինքն այն ինչ որ մենք բարձրաձայնել ենք, իրենք լրիվ փոփոխել են եւ դա ներգրավվում են որպես անճշտություններ։ Այսինքն ամբողջ կարգը դեկանների, ամբիոնների, վարիչների ընտրության փոփոխվում է։ Եվ դա ներգրավվել որպես թեթևագի փոփոխություններ, ասեմ ցես հարգելիներս, նույնիսկ միջակետ փոփոխելու համար համապատասխան ընթացակարգ պետք է ասես, այսինքն այդ հարցը քննարկվում է գիտական խորհրդում, ուղարկվում է կրթության և գիտության նախարարություն, նախարարը դա ներգրավում է կառավարության, այդ ամեն ինչը այնտեղ փոփոխվում է, որոշվում է եւ նոր ուղարկվում է փուկ։ Մենք էլի եմ կրկնում, դեմ չենք, որ պարոն Մինասյանի ուզածով լինի, ինչպես ինքն է ուզում, բայց մենք դեմ ենք, որպեսզի այս կարգը խախտվի։ Խնդիրը նաեւ հետեւյալն է, որ ռեկտորը կանոնադրությունը երբեւե չի փոխել ու չի կարտացել։ Ինքը ցանկանում է, որ ընտրությունները այդպես կազմակերպվեն, ինչպես որ մտածել է, բայց տեղյակ չէ, որ կանոնադրության մեջ ընդհանրապես այլ կետերով, այլ հովանդակություն ունի ամբողջ կանոնադրությունը։ Սա գիտեք ինչով է պայմանավորված։ 2016 թվականին, երբ հուլիսին նշանակվեց ռեկտորի պաշտոնակատար, գիտական խորհրդի անդամներից թակուն կանոնադրություն ուղարկեց նախարարություն առանց գիտական խորհրդի անդամների հետ քննարկելու։ Այսինքն դա դարձավ հիմնադրամ։ Դրանից հետո հա, մինչև այդ փոակ էր։ Դա հաստորեն պետք է համաձայնեցներ, ներքևից պետք է առաջարկություններ ստանար, իսկ ինքը բացարձակ հաշվի չի նստում, սովորել է այդպես։ Դա նույնիսկ երբ որ 2016 թվականի նոյեմբերին վարչապետի վերահսկողական ծառայությունը ստուգումներ անցկացրեց մեր փուհում, այնտեղ ֆիքսված էր, որ գիտական խորհրդի անդամներին չեն ներկայացվել կանոնադրության այս նախագիծը։ Իդեպ ավելն կար, այո, գիտական խորհրդի անդամ եմ որպես ուսանողական քաղաքարավարման մարմնի ղեկավար փուհի, եւ այդ նույն օրինակից երբ որ քննարկվում էր փուհում գիտական խորհրդում, պարոն Մինասյան ներկայացրեց, որ այս փոփոխությունները, որ օրինակցում կատարելու ենք հիմա եւ անցնենք դեկանների ընտրությանը, ճշգրտված կանոնակարգված են, ոչ մի իրավական խնդիր չունենք։ Դա ինքը այդ հայտարարությունը արելիք խորհրդում։ Իդեպ պետք է նշեմ, որ կրթության և գիտության նախարարության պատասխանի մեջ արդեն մեզ ուղարկված ոչ թե թերթին հղում է տրվում ապրիլի 11-ին 2017 թվականի գիտական խորհրդի նիստում հաստատված ՇՊ դեկանի ընտրությանը։ Ես չգիտեմ նախարարությունում ինչպես են առաջնորդում, բայց կարգը այնպես է, որ եթե բուհի, ուրեմն գիտխորհրդի կողմից ընդունված որոշումը չի համապատասխանում կանոնադրությանը բուհի, ապա այդ որոշումը համարվում է աբորինի։ Այս որոշումն էլ է աբորինի, ինչպես շատ որոշումներ, որոնց մասին ես նոր ցեզ նշեցի, որ նույն նախարար Լևոն Մկրտչյանը բեկանել է ոտքի վրա։ Ես հիմա այդ փաստաթղթերը առանձին ցեզ կդամ կներգրավեմ։ Եվ ուրեմն պարոն Մինասյանը փետրվարի 13-ին կամայականորեն խախտելով ամեն ինչ անցկացրեց ընտրություններ։ Դրանից հետո մենք դիմեցինք համապատասխանաբար, ուրեմն ժամանակ ես հացադուլ եմ հայտարել ընտածում։ Հա, այդ ընտածում էր, այո։ Ուրեմն զարմանալի պատասխան կրթության և գիտության նախարար Լևոն Մկրտչյանից մենք իմացանք, երբ որ ազգային ժողովում հարց ու պատասխանի ժամանակ պատգամավորներից մեկը նրան հարցրեց, եւ նույն բառապաշարը, ինչ որ օգտագործում է Սահակ Մինասյանը, նույն բառերով
տարբերություն չկար։ Անդունից դարավ ասեց, դարձավ ասեց, թող գնան դադարան։ Հարց է առաջանում, ասեք թե կանոնադրության կետերն է խախտված։ Ոնց կարելի է նախարարը ամբյոնից հայտարի, որ թող գնան դադարան։ Լավ, բա ինքը ինչի համար է նախարարությունը մտած, որ այսպիսի թեթև գործերի համար մենք պետք է հասնենք դադարան։ Չէ, կարելի է։ Իհարկե կարելի է։ Ուրեմն նախ սկսենք նրանից, որ երբ Շիրակի համալսարանը ՊՈԱԿ-ից դարձավ հիմնադրամ, այնտեղ լուրջ գործընթաց պիտի տեղի ունենար։ Առաջին հերթին հիմնադրամի ընտրված խորհուրդը, որի մեջ եք նաև դուք, չէ՞։ Չէ, չէ, հոգաբարձուների խորհուրդում չէ։ Չէ, հոգաբարձուների խորհուրդում չկան, գիտական խորհուրդում։ Հա, լավ, կառավարման խորհուրդ կոչվածի մեջ ուսանողներն են ներգրավված, եւ այնտեղ պիտի տեղի ունենար հիմնադրամի տնօրենի, գործադիր տնօրենի, ռեկտորի ընտրություն։ Տեղի ունեցել է։ Ունեցել է, այո, պարոն Մինասյանն է ընտրվել։ Ընտրվել է Մինասյանը։ Դուք տեղյակ եք դուք։ Այո, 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 ինքը ընտրվել է։ Ընտրվել է։ Շատ լավ, ու՞մ է դեք ընկել պայմանագիրը։ Պարոն Մինասյանը, ես չգիտեմ ու՞մ է ընկել։ Հիմա տեսեք, եթե հիմնադրամ է դառնում, ինքը պիտի աշխատանքային պայմանագիր կնքի կառավարման խորհրդի նախագահի։ Ո՞վ է ձեր կառավարման խորհուրդը։ Ազգային ժողովի պատգամավոր Շիրակի մարզը ներկայացնող Ֆելիքս Ցոլակյանը։ Ես ձեր կայքը մինչև այստեղ գալը շատ ու շատ իր ուսումնասիրել եմ, կայքում դրված է 2011 թվականի դեռևս կանոնադրությունը որպես ՊՈԱԿ, և այնտեղ հաստատվել է Գիզիրյանի կողմից, և մինչ օրս այս կանոնադրությունը այնտեղ չկար։ Ես գալիս էի ասելու, որ ժողովուրդ դա վաղուց հիմնադրամ է, բայց այնտեղ ՊՈԱԿ է, բայց փաստորեն կա, կայքում չկա։ Այդ նշանակում է, որ սրանք բոլորը ձևական թղթեր են, բոլոր իրավական նորմեր, օրենք, ամեն ինչ կառավարություն, կրթության նախարարություն մի կողմ են դնում ու կառավարվում են կուսակցական շահերին առավելագույն ու անպատասխանատու ձևով նպաստած մարդիկ, ինչպիսին այս պարոն Մինասյանն է։ Ներողություն, ես նրան վաղուց եմ ճանաչում հանրակրթության ոլորտից, և ինքը ավիրեց Շիրակի մարզի հանրակրթության ոլորտը, խեղաթյուրեց այնտեղ շատ-շատ բաներ, կամայական նշանակումներ, ու հանկարծ եկավ այս բուհի ռեկտեր, երբ ինքը ինչ գիտական աստիճան ունի, ինքը, ես որքան գիտեմ, գիտտեխնազու է եւ 4 հոդվածի հեղինակ է, 60 տարեկան մարդը 4 հոդվածի հեղինակ է եւ բուհի ռեկտոր է։ Իսկ ռեկտորի չափորոշիչները սահմանված են, չէ՞։ Իհարկե։ Հիմա տեղից սկսենք, ինչքանով է ինքը համապատասխանում։ Չափորոշիչները հադուկ փոփոխվել են, որբիսի նախկինում դոկտոր պետք է լիներ, որբիսի ինքը կարողանա ռեկտոր դառնալ։ 10 տարվա կառավարման գործունեության կայքը։ Այո, կառավարությունը Մինասյանի հակով են կարում, սահմանադրությունը Սերսարքսյանի հակով են կարում։ Իդեպ մենք հատուկ նշեմ, Տիգին Փախշյան, հարգելի լրագրողներ, մենք երբեք չենք քաղաքականացրել այս հարցը։ Երբեք։ Ես կրթության փորձագետ եմ, այստեղ քաղաքական գործիչ չեմ։ Ահա։ Հա։ Հա, հա, հա։ Այո, ուրեմն մեր փողոցների հիման վրա, հարգելիներս, ուրեմն պարոն Մինասյանի գործնեության վերաբերյալ կրթության և ցության նախարարությունը հաշվետվություն է ներկայացրել, ակտ, որտեղ մեր բարձրաձայնած գրեթե բոլոր խնդիրները իրենց տեղը գտել են։ Իդեպ պետք է նշեմ, որ մարտի 14-ին ժամեր առաջ, մինչ մեր ազատումը գործից, Բուհեր այցելել ազգային ժողովի կրթության հանձնաժողովի 5 հոգանոց պատվիրակությունը նախագահ Վարդան Պոստանջանի գլխավորությամբ, և տեղի լրատվամիջոցներին դեպ Շանտին էր հարցազրույց տվել, Շանտը շատ լավ տան ներկայացրեց, հայտարարեց, որ բառացիորեն եմ ասում, տղաների բարձրաձայնած գրեթե բոլոր հարցերը համապատասխանում են իրականությանը, և ամբողջությամբ կրկնեց այն, ինչ որ ես ձեզ նոր նշեցի, ուրեմն բուհի, ուրեմն կանոնադրության փոփոխության
ուրեմն ընդհանրակարգի հետ, ինչպես նաև ամբիոնների վարիչների եւ թեկաների ընտրության հետ կապված։ Ժամեր անց պարոն Մինասյանը երկրորդ օրը մեզ մեղադրանքներ է առաջադրում, որ մենք համապատասխան ուրեմն վարքագիծ չունենք բուհում եւ գույքն ենք վնասել բուի կամ վնասենք ներգացում գույքի բուին եւ մեզ ազատում է գործից Խայդարագնի հատ ուրեմն Էթիկայի հանձնաժողովի Որ հանձնաժողովի Պոստանջանի հանձնաժողովի հետ ինքը չէ փախավ այդ օր ամբողջ օրը փախավ Բողոքում չէր ինքը։ Ինչ խայտարակ։ Ուրեմն էթիկայի հանձնաժողով է ստեղծել հարգելիներս գիտխորհրդի միջոցով, ի դեպ պետք է նշեմ, որ առաջին անգամ ինքը հաշվի արդար տեսավ կոնկրետ Խորիկյան Հովհաննեսի նկատմամբ 2017 թվականի սեպտեմբերի 25-ին, երբ որ գիտխորհուրդ հրավիրեց եւ գիտխորհրդի այսպես ասած պարզ մեծամասնության ուրեմն կողմից ուրեմն որոշում ընդունվեց, որ Խորիկյան Հովհաննեսին պետք է անվստահություն հայտնեն եւ կրճատեն գործից, հետո ինքը դա վերացրեց։ Ասաց, որ այդպիսի բան չի եղել։ Ի դեպ սքրինշոտները դրա կա ինձ մոտ եւ ես կարող եմ ձեզ ներկայացնել, որ իրականում հենց այդպես էլ եղել է։ Հիմա երկրորդ փորձը արեց եւ հիմա ինքը մտածում է, որ ինքը շատ լավ է արել եւ նույն բառապաշարով ինքը կրկնում է. «Թող գնան դադարան»։ Իրենց հնարավորությունների սահմանում պարոն Մինասյանի այս բեսպրեդել վերջին որոշումը։ Սա խայդարագություն է, ասենք թե Դուք պատկերացում եք Երևանի պետհամասարանում տեղ ունեցած այս վերջին իրադարձությունները կապված տարկետման հետ Արամ Սիմոնյանը ինչ որտեղ հելներ եւ այն երկու դեկաներին, որոնք կանգնած էին ուսանողների կողքին կամ բազմաթիվ դասախոսների, ասել որ ձեր բարգագիծը չի համապատասխանում մեր էթիկայի հանձնաժողովին, դուրս անցեք։ Ասեք թե կամ բազմաթիվ ես դասախոսների գիտեմ պետհամասարանից, որոնք իրենց Facebook-յան էջում սարսափելի քննադատությունների ենթարկում իշխանություններին կամ նույն ՊՈ-ի ղեկավարությանը։ Պատկերացնու եք հիմա բոլորին դուրս շպրտեն։ Այո։ Մենք ասենք թե այս էթիկայի հանձնաժողով կոչված, ասենք թե ես ասել եմ, որ 500 միլիոն դրամ նախկին ռեկտորը թողել է ժառանգություն։ Այդ մասին ես չեմ, ես գրառում եմ արել, բայց ասել է նախկին ռեկտորը։ Նախկին ռեկտորն է ասել։ Հիմա ինձ մեղադրում են, որ ես այդ թիվն եմ ասում։ Ասենք թե ես նախարարության այս տիպի աշխատանքը բնութագրել եմ անգրագիտություն, երբ որ նույն հարցի վերաբերյալ կարելի է երկու տարբեր պատասխաններ տալ։ Երկու տարբեր պատասխան։ Դա ի՞նչ կապ ունի բուհի էթիկայի հանձնաժողովի հետ։ Կամ ի՞նչ է նշանակում։ Ես հիմա ձեզ մի հատ նախադասություն կարտամ, լավ է դուք բոլոր մեծ մասը նստածեք։ Թե չեք ընդունեք։ Հավելենք նաև, որ Գագիկ Համբարյանը եւ Խորիկյան Հովհաննեսը ոչ մի անգամ որևիցե փաստաթուղթ ստանալու համար չեն դիմել բուհի ղեկավարությանը, փաստաթղթերը ձեռք են բերել ոչ պաշտոնական եղանակով։ Կարելի է սա իմանալ, սա ի՞նչ, ես ուրիշ բան չեմ կարող բնութագրել կամ ապուշություն է սա։ Ասեք թե փաստաթղթերը տեղադրված են կայքում։ Մենք էլեկտրոնային եղանակով ենք ստանում, ասենք թե ես այս ամեն ինչը, այն ինչ որ իրենք սարսափելի նեղվում են, ուրեմն հաստիկացուցակը Խայդարակ Շիրակի պետհամասարանի, ես հանել եմ gspi.amk-ից PDF եղանակով, ահա, խնդրեմ, ասենք թե այս փաստաթղթերը ձեր բերելու համար, որը PDF-ով տեղադրված էր կայքում, մենք պետք է ուրեմն դիմենք բուհի ղեկավարությանը, ինչի համար, եթե սա կա կայքում։ Եթե պատասխանը առավելագույնը հրապարակային աշխատել, առավելագույնը։ Հադուկ նշեմ, որ Կրթության եւ Գիտության նախարարության ակտում նշվում է, որ բուի գործունեությունը ոչ թափանցիկ է, առավել եւս դա վերաբերվում է կոնկրետ գնումներին։ Գնումներ.am, ազդարար.am կայքերում, որոնցում պարտադոր են բոլոր հայաստանյան բուհերը, ուրեմն ներգացնել իրենց գնումների վերաբերյալ, ծախսերի վերաբերյալ տվյալները, ոչ մի տվյալ չկա, բացարձակ չի եղել։ Կրթության եւ Գիտության նախարարությունը այդ մասին հայտարարում է։ Ուրեմն պարոն Մինասյանը ուրեմն ԶԼՄ-ներին եւ բազմաթիվ իր հարցազրույցներում նշում է, որ մեր չարչարգված դալիճի վրա ինքը ծախսել է ընդամենը 66-ից 68 միլիոն դրամ։ Այն դեպքում, երբ որ մենք գիտենք, որ ծախսել է 100 միլիոն դրամ եւ գումարած դրան 18 միլիոն դրամ, որպես համաֆինանսավորում համաշխարհային բանկի այդ ծրագրին մասնակցելու։ Ի դեպ, բուհի դալիճի ուրեմն կահավորումը եւ տեխնիկական ապահովությունը նվեր է համաշխարհային բանկի կողմից։ Պարոն Մինասյանը այդ թիվն է նշում։ Կրթության եւ Գիտության նախարարության ակտում Նվեր։ Հա, նվեր։ Բայց այն բանը։ Հա, իբրև թե նվեր է տվել, հա։ Դե այդպես են իրենք ասում, ես էլ կրկնում եմ այն, ինչ որ կա։ Ուրեմն հարգելիներս, ուրեմն ինքը նշում է 66-ից 68 միլիոն դրամ լրիվ պատրաստի դալիճի պահով։ Կրթության և Գիտության նախարարության ակտի 4-րդ էջում գրված է։
դալիճի վերանորոգման համար շատ երկար չեմ կրկնում, ծախսված է 87,229,500 դրամ եւ աշխատանքները դեռ ավարտված չեն։ 20 միլիոն դրամի տարբերություն է, այն էլ աշխատանքները դեռ ավարտված չեն։ Հետաքրքիր է, ով է սա ամեն ինչի պատասխանը տալու։ Եվ այսպիսի բազմաթիվ խայդարակ փաստեր մեր բուհից։ Այս ամեն ինչը բերել հանգեցրել է ուսանողի լայնածավալ բողոքին, հա։ Իմ առաջին հրավումից հետո, երբ ես հրապարակայնորեն հայտարարեցի, որ դեմ եմ բուհի կոնկրետ ռեկտորի որոշմանը դասախոսների վտարելու, արձագանք եղավ հսկայական և սկսվեցին ուսանողների աջակցությունը։ Այդ նույն գրառումից հետո եղան և ուսանողների, և դասախոսների աջակցություն։ Սկզբում ուսանողների համասարանի ներսում, ապա համասարանից դուրս շարժում այնքան ծավալվեց, որ Երևանից մեզ աջակցություն հայտնեցին ուսանողական կառույցներ, ներկայացուցիչներ։ Գիտեք ինչ խնդիրը որն էր։ Կիրառվեց մի մեթոդաբանություն, որը ավելի ծավալ է շարժումը։ Փորձեցին ներազդել ուսանողների վրա զանգերի միջոցով իրենց արտաշ գործից, իրենց գաղապարից հետ կանգնելու համար։ Դա հստակ կերպով այստեղ նշում եմ, իրականացվում է ռեկտորի ցուցումով։ Զանգերը, խոստումները, այսպես ասեմ, չեն դադարել մինչև այս պահը, շարունակվելու են։ Ինչ են խոստացել։ Դե ձևակերպում է այսպես է, ես հիմա կոնկրետ փաստը չեմ կարող ներկայացնել, բայց ուսանողներն այսպես են ասում, ես տեղակեմ խորապես, լավ կլինի, քեզ պետք չի, այդ երկուսի կռիվն է, բուհում ամեն ինչ նորմալ է, կամ նյութը ավելի մեծ ու ընդգրկուն է, ամբողջական է, հատվածաբար կփորձեմ ավելի կարևորներ ներկայացնել, կոնկրետ իմ պահով եղել է համապատասխան զանգ, իմ հետ չեն կարողացել կապվել մեր ընտանիքի անդամների հետ և փորձել են ինձ հեռու պահել ամեն ինչից, մտածելով, որ դպրոցական մագարտակով հա խելոք չես մնում, ուսուցիչը զանգում է ծնողին, աշակերտին, ուղղակի դպրոց կամ նման մի բան, կարծիք կա ձևավորված ռեկտորի մոտ, թե ուսանողների գիտակից չափահաս ուսանողների վրա կարելի է ներազդել ընդամենը ծնողին զանգելով կամ ծանոթ բարեկամի զանգելով, չգիտեմ ինչ, այս երկու օրվա պայքարը և ընդգրկունությունը պայքարի խորը հիասթափություն է առաջացել Երեկ պարոն Մինասյանի մոտ, որ ուսանողները վճռական են համար և հավատում են իրենց հաղթանակին և իրենց ամենակարևորը ճիշտ առարկին, բույում արդարությունը վերականգնելու առարկին։ Այս ամեն ինչը այդ ծավալման շարժման, այս շարժման ծավալման մասին։ Ընթացքում իհարկե եղան և դասախոսների կողմից նեղ անձնակ, ինձ չեն ճղայնացնի այդ պահը։ Այսինքն ինքը տարականորեն լինելով բույի ռեկտոր վախենում է հանդիպել իր ուսանողների հետ կամ զգուշանում է, չգիտեմ արդեն։ Այդ պահ հանդիպումներ եղել են, այս վերջի պարոն Խորյան Համբարյանին կորդից ազատելուց հետո ուսանողները ներկայացել են, իրան ես ներկա չեմ եղել, ներկայացել են ռեկտորին, թե ինչի հիման վրա այդ էթիկայի հանձնաժողովի որոշումն է, որը իմ կարծիքով ոչ իրավական է և հիմք չի տալիս դասախոսներին աշխատանքից ազատել։ Այդ իմ կարծիքով և ուսանողների մեծ մասի կարծիքով։ Այսինքն ուսանողներին դա ասել է, որ ամեն ինչի համար իրավական հիմքը էթիկայի այդ որոշումն է տրամադրել, որը էլի կրկնվել իմ կարծիքով իրականության չի համապատասխանում։ Ուրեմն ինչ վերաբերում է մեզ միանալուն, ուրեմն պարոն Մինասյանը շատ է չարչարգում է թեման։ Հարգելիներս, մենք ոչ հեղափոխություն ենք պատրաստում, ոչ ապստամբություն ենք պատրաստում, ոչ էլ ինչ-որ թե պատվեր ենք կատարում։ Դա պարոն Մինասյանի երազանքն է, որ մեզ ինչ-որ մարդիկ միանան, մենք կոնկրետ փաստերով ենք, չէ՞ խոսում։ Ասեք, թե սա գիտխորհրդի արձանագրություն է, հանցավոր, սա նախարարության, ասեք, թե իրար հագասող պատասխաններ են, սա նախարարության ուրեմն ակտն է, որում բազմաթիվ հանցանքներ են ֆիքսված կոնկրետ օրենքներով, կետերով, այստեղ որ նայեք լրիվ կա։ Մենք որևից է մեկի աջակցությունը չունենք, այսինքն ինչ մենք մտածում ենք նախրային այդպես, հա, նախիրի նման, հա, մեկը հելնում է, մյուսները հետևից գնում են առաջ, այդ մի րոպե, այդպիսի բան մենք չենք էլ նպատակ դրել, մեզ պետք չէ, մենք կոնկրետ փաստեր ունենք, մենք փաստերով հանդես ենք գալիս, հարգելիներս, մենք ապստամբություն չենք պատրաստում, մենք պատվեր չենք կատարում, որ ինչ-որ թե այնտեղ մեկը մտածի, թե միանան, մեզ պետք չէ միանալ։ Մենք հասկանում ենք այդ մարդկանց էլ, դուք չգիտեք ասենք, թե Շիրակի մարզի բնակչության 45%-ը պաշտոնական տվյալներով աղքատ են, մեր կարծիքով 70%-ն է աղքատ։ Հիմա
մենք անգործ ենք մնացել, որ մյուսներն էլ անգործ մնան, ինչ էինք պատասխան տալու, բուհում բազմաթիվ մարդիկ կան, զանգում են, խոսում են, անցնելուց մարդներն են այսպես անում, հիացմունքներ հայտնում են, բայց մենք չենք կարող որևիցե մեկի աշխատանքը վտանգի տակ դնել։ Պարոն Մինասյանը գործում է տարագան տերորով, բացահայտ զանգում է մարդկանց, դպրոցի տնորենները կանչում են մեր պատմության բաժնի ուսանողներին, ես նույնիսկ կարող եմ դպրոցի տնորենների անունները տալ, թիվ երրորդ դպրոցի տնորենը առանց ամոթի կանչում է ուսանողին, ասում է գործ չունես, երկրորդ կուրսի ուսանողը դու ինչ գործ ունես, Թեքեյանի անվան դպրոցի տնորենը, խայտառակություն է սա։ Ուրեմն ուսանողների վրա ներազդելու այն ժամանակ, այդ վերջին շրջանում, պարոն Մինասյանը գիտական խորհրդում բարձրաձայնեց հետևյալ փաստը, որ ուսանողը իր անունով դիմում է գրել, իրեն դիմում է գրել, որ իրեն դասադուլավոր ուսանողները ճնշում են ընկեր Համբարյանի և ընկեր Խորիկյանի հետ, որ արի մասնակցի դասադուլի ինքը չեզոքի ուզում մնալ, իրան ճնշումների են ենթարկում։ Ի հաջողություն մեր սկսած արտար գործի, կարող է հիմա ես իմ հրապարակումից հետո կազմակերպի ևս մեկ բան նմանօրինակ։ Պարզել ենք մեր ֆակուլտետի դեկանը, սոցիալական գիտությունների իրավունքի ֆակուլտետի դեկանը, կանչել է իր մոտ ուսանողական խորհրդի անդամներից մեկին, խոստումներ տալով, միջին որակական քննադատականդ կլինի 100, կլինես անվճար համակարգում սովորող, հնարավոր է եւ այլ խոստումներով, ասել է, որ այս դիմումը մենք պատրաստի կգրենք, դու ընդամենը ստորագրի, ամեն ինչ լավ կլինի։ Եվ այդ դիմումի օրինակը քսերով սարված տարբերակով պարոն Մինասյանը գիտական խորհրդում ցույց է տալիս եւ հատուկ նշում է, ես երեխայի անազգանը եւ նկարը հատուկ այնպես եմ քսերոքս անել տվել, որ չերևա, եւ երեխան նման դիմում է ինձ, որ ինձ ճնշումների են ենթարկում։ Այդ սարսափելի բանը ուսանողը իմանում է, հրաժարվում է դեկանի այդ ասածից եւ դա տեղեկացնում է ինձ որպես ուսանողական խորհրդի նախագահ։ Ասեմ նաեւ ուսանողական խորհրդի գործունեությունը այս ամիսների ընթացքում կարծիք կա պարոն Մինասյանի մոտ, թե եթե բուհի ներսի կառույց ես, թեկուզ ինքնակառավարվող, դու պետք է ենթարկես իրեն։ Երբ որ ես սկսեցի իմ անաչառությամբ, օբյեկտիվությամբ աշխատել այդ պատասխանատու պաշտոնում, 2500-600 ուսանողի ինքնակառավարումն եմ ներկայացնում, ես արժանացա անպատասխան վերաբերմունքին։ Երբ որ ես ուսանողի ինչ գնահատականի համար ինչ որ հարցով, կապ չունի հարցերը երկրորդական արդեն, երբ որ ուսանողին դիմում գրելու շահերը պաշտպանելով դիմում է գրում ուսանողը, գնում ենք պրորեկտորի մոտ, ես պատահականորեն զուտ չի ստացվում իմ ընդեղ ներկա լինելը, ուսանողին պրորեկտորը և իր հետի մարդիկ համոզում են, որ գիտես ինչ, քո գնահատականը չի ստացվել, բայց մենք խնդիրը կլուծենք, բայց երբ որ ես ներս եմ մտնում, որ այդ հարցը ես եմ բարձրացրել, ինձ ասում են մի ոպե սպասի, ասում են ոնց դե ես եմ բարձրացրել այդ հարցը, ուսանողին ես եմ բերել այդտեղ, ասում են լավ, ուրեմն ամեն ինչ պարզ է, ուսանողը հասկացավ, որ ինքը սխալ է, ինքը բերելու է պարտ մնացած կրեդիտի գումարը մուծի, և ամեն ինչ լավ է, ուսանողին հարցնում եմ ուսանողից զրո արձագանք, երբ որ ես դուրս եմ գալիս, ուսանողին ասում են, այ եթե ուսխորհրդի նախագահը չիմանար, խնդիրը կլուծվեր, շատ մարդ իմացավ, արդեն խնդիրը լուծելի չէ, շատ մարդ իմացավ, կգրեն և այլն, իմիջ այլոց շատ վատ բան է, այսպես տենդենց է բուհի ռեկտորի մոտ բախնալ լրագրողներից, էլի կարող եմ օրինակ բերել, այդ ուսանող… Այսօրը կդիմենք արդեն մեր փաստաբանին, արդեն պայմանավորվել ենք, որպեսզի դադարանում պաշտպանենք մեր շահերը, ընդ որում ծավալուն փաթեթ ենք պատրաստել նաև Հանրապետության գլխավոր դադախազին դիմելու համար, որովհետև ընդհանրապես ռեկտորի գործողությունների մեջ կա, գոնե մեր կարծիքով, հա, հանցակազմ, նույն կրքերի ոչնչացումն է, կեղծ լիցենզիաները, կրթական ծառայությունները, մատուցում, իրավագիտություն, սոցիոլոգիա, քաղաքագիտություն, մասնագիտությունների ուղղությամբ չունենալով համապատասխան քանակությամբ գիտությունների թեկնածուներ, որոնք ընդ որում պետք է լինեն նաև հիմնական աշխատողներ, այսինքն սա նշանակում է, որ շատ պարզ կերպով ռեկտորը հետապնդում է շահույթ, չմատուցելով համապատասխան կրթական ծառայությունը, որտեղից է ձեռք բերել
լիցենզիաները ինչ ճանապարհը, օրինակ նախարարությունը չի կարողանում կամ չի ուզում վերահսկել աշխքը փակել։ Իհա դժվար է բարձր։ Չեն ասում։ Էստեղ էլ է ֆիքսված։ Ամեն ինչ հաշվետվությունում ֆիքսված է, որ կեր լիցենզիայի մասին օրենքը կրթության եւ ցուցան վերաբերյալ լրիվ խախտված է։ Բայց համապատասխան ինչ որ քայլեր չեն տեսնում։ Դիմության հետ կապված ձեռքերը, որոնք տարիներ շարունակ իրավել են, որը միջև 80% բոլորը հավաքել ու ուղղել լայնածավալ շինարարությանը։ Պարզ է շինարարության ոլորտում դա ինչ է նշանակում, այդտեղ ինչ կոռուպցիոն ռիսկեր կան։ Մենք նաև հույս ունենք, որ նույն նախագահականում եւ կառավարությունում ավելի ուշի ուշով կհետևեն, գոնե այս աբուրինի որոշումները կբեգանվի, որովհետեւ սա շատ վտանգավոր նախադեպ է լինելու Հայաստանում։ Այսինքն ձեր հերացումը, այո, չէ, մեր հերացումը ամսի 24-ին նաև կներեք, ասեմ, ամսի 24-ին պարոն Մինասյանը շոու է կազմակերպել փուղում, կազմակերպելու փուղում, ուրեմն տեղի ունենալու հոգաբարձուների խորհրդի եւ գիտխորհրդի ընդլայնված կազմի նիստ, որը ինքը ներկայացնելու իր հաշվետվությունը։ Հայաստանյան բոլոր փուհերի ռեկտորները, նույնիսկ Արամ Սիմոնյանը, եւ որ գիտեք, հանրապետության նախագահն է բուհի, ուրեմն կառավարման խորհրդի նախագահ, դեկտեմբերի վերջին ներգրավում իրենց հաշվետվությունը մեզ մոտ դա լինելու է մարտի վերջ։ Հասկացաք, չէ՞, մարտի վերջ։ Ուրեմն մենք ունենք գիտխորհրդի ուրեմն ծրագրային ուրեմն գործնեության վերաբերյալ պլան, որի գրեթե ոչ մի կետը չի իրականացվել։ Լրիվ խախտված է։ Գիտխորհրդում հաշվետվություն չի ներգրավել գլխավոր հաշվապան, այնտեղ տարբեր գնահատման եւ ուրեմն գնահատման կարգը քննարկված չէ եւ այլ եւ այլ։ Հիմա շատ հետաքրքիր է այդ ուրեմն ընդլայնված նիստին մեր հարցն են քննարկելու առանց մեզ, այսինքն միդումնա որ մեզ գործից ազատեց, որբիսի մենք այնտեղ չգտնվենք, որբիսի մենք այս ամբողջ խայդարակ փաստերը, որոնք ըստ իրենց աբուրինի են ձեռք բերվել, հասկանում եք, չէ՞, 21-րդ դարում որոշումները կայքից վերցնում ես, պարզվում է, որ դու դրա իրավունք չունես, դու պետք է նրանց խնդրես, որպեսզի իրենք տան։ Տանապես սա ռեկտորը հաստատեղտերից մանավան ստորագրված շատ է վախենում։ Այստեղ նաև մյուս խնդիրը 2016 թվականի երկրորդ 20,000 ուսանող ունեցող Երևանի պետհամասանի ռեկտորը ստանում է 808,000 դրամ աշխատավարձ։ 2,500 ուսանող ունեցող Շիրակի պետհամասանի ռեկտորը ստանում է 700,000 դրամ որպես ռեկտոր եւ 85,000 դրամ որպես դասախոս։ Այսինքն գրեթե նույնքան աշխատավարձ։ Դա լսողներ չի մեր երբևէ։ 2,500։ Ասենք թե օրինակի համար պարոն Մինասյանի ռեկտորի խորհրդականը ստանում է ավելի շատ աշխատավարձ, քան Սերժ Սարգսյանի խորհրդականը՝ 300,000 դրամ։ Ռեկտորի օգնականը ստանում է 250,000 դրամ աշխատավարձ։ Գլխավոր հաշվապահը ուրեմն ստանում է 350,000, ուրեմն վորագի կենտրոնի տնորենը 350,000, գրադարանի տնորենը 350,000։ Այն դեպքում, երբ ժամերը այս սրանով 50%-ով կրճատել են, չէ, չկրճատված, սա նախարարը բեգանեց, ոտքի վրա բեգանեց, ասեց սա հիմարություն է, մեր ներկայացած իմուկա, հա, բեգանեց։ Բեգանեց, ասեց, այս հիմարությունը չի կիրառվում։ Բայց այդ ժամանակ էլ մենք ժամավճարով էինք վարձատրվում դասախոսներից։ Այո, փոխես տրիկաչապ, որպեսզի պակաս վճարի։ Հասկանում եք, չէ՞, սա ինչ է, սա բուհի գումարների փոշիացումն է։ Եվ սրան նախարարությունը բացարձակ չի արձագանքում։ Ասեք թե Գյումրու քաղաքապետը հիմա նախարարության մասին։ Շիրակի համալսարանի հետ կապված ամբողջ պատմությունը, որը թվում է թերապևտ ընդհանրապես, մի բանի մասին է փաստում, որ կրթության նախարարությունը, իդեմս նախարարի եւ բարձրագույն կրթության վարչությունը ինքնուրույն որոշում կայացնող լիազոր պետական մարմին չեն, որը պիտի բխի բուհի եւ կրթության շահերից։ Հիմա այս մարդիկ բազմաթիվ փաստեր ունեն այն մասին, որ կրթությունը բուհում չի կազմակերպվում այն մակարդակով, ինչ որ պետական չափորոշիչն է եւ օրենքն է պահանջում։ Էլ ինչ անեն, էլ ինչպես հիմնավորեն ու փաստեն, որ այդ ռեկտորը իր տեղում չի։ Հիմա ինչ պիտի աներ արդեն կրթության նախարարը։ Ընդհանրապես պիտի կառավարման խորհրդին դիմեր եւ պիտի դիմի, որպեսզի վերանայի նրա աշխատանքային պայմանագիրը
կնքելու գործընթաց, այսինքն առաջարկություն պետք է անի կառավարման խորհրդին, որը ամսի, ասում եք, 14-ին 24-ին է 24-ին շաբաթ օրը, շաբաթ օրը երկու խորհուրդները կարևոր հավաքվեն, եւ այնտեղ պարոն Մկրտչյանը դի այդ առաջարկով հանդես գա վերանայել ռեկտորի հետ աշխատանքային պայմանագիրը, քանի որ ակնհայտ է, որ այնպիսի հետաքրքիր բուհ, որն է Շիրակի պետական համալսարանը եւ որ ունի 80-ամյա ավանդույթներ, այդ համալսարանը այդ տարածաշրջանի համար օդ ու ջուր է, ավելին ասեմ, ես առաջին անգամ եմ տեսնում պարոն Ամբարյանին եւ Խորիկյանին, բայց ես իրենց մասին կարծիք եմ կազմել այնպիսի հեղինակավոր մարդկանց կողմից, ինչպիսին է Դանիելյան Գևորգը, ինչպիսին է